Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ, ձեր ցավը տանեմ։ Մենք այսօր նորից էլի ապացուցեցինք, որ մենք միակամ ենք, իրար հետ ենք, և մենք միասնական կարողանալու ենք մեր առջև դրած խնդիրները կատարել։ Ես 1-2 բառով ուզում եմ նաև մեր շնորհակալության խոսքը ասել նաև մեր ազգային փոքրամասնություններին, որոնք որ այսօր ներկա են այստեղ, և ոչ միայն այսօր, այլ ամբողջ օրերի ընթացքում մեր Եզդի քույր եղբայրներին, մեր Ասորի քույր եղբայրներին, մեր Հույն քույր եղբայրներին, Ռուս քույր եղբայրներին և բոլոր ազգային փոքրամասնություններին, որոնք որ այս օրերի ընթացքում իրենց զորակցությունը, աջակցությունն են հայտնել։ Ես նաև ուզում եմ շնորհակալության և երախտիքի խոսքս հղել բոլոր այն մարդկանց, որոնք որ այս օրերին նորից էլի շարունակում են իրենց աջակցությունը ամեն ինչով, այն մարդկանց, որոնք որ գալիս են այս օրերի ընթացքում դեղորայքով, հացով, ջրով, իրենց կացարանով, իրենց սնունդով, ասում ապացուցում, որ հայը իրապես կանգնած է իր հող ու ջրի պահելու, պահպանելու կողքին։ Ես բոլորիցս շնորհակալություն եմ հայտնում, խոնարհվում եմ բոլորի տարած, սիրելի հայրենակիցներ ջան։ Ես նաև ավելացնելով Սրբազանի խոսքին, ուզում եմ, որ մենք մեր աջակցության, զորակցության խոսքը հայտնենք և այս օրերում, և այս տարիներում բոլոր են քաղ բանտարկյալներին, են հալածյալներին, որոնք որ իրենց խոսքը, իրենց ձայնը բարձրացնելու համար հիմա անազատության մեջ են, և մեզ հուսով են նայում են, և խնդրում են նաև մեր աջակցությունը մեր բոլոր եղբայրներին, որոնք որ իրենց արժանապատվության, իրենց խոսքի, իրենց հայրենիքի տերը լինելու համար հիմա ժամանակավոր անազատության մեջ են, իմ Տավուշչի եղբայրներին, որոնք որ այդ օրերի ընթացքում բռնության են ենթարկվել, հիմա անազատության մեջ են։ Տղեկ ջան, շուտով ձեր ազատության ժանը գալու է։ Նաև խոսքս եմ ուզում ուղղել այս օրերի ընթացքում բազմաթիվ անգամներ ասել են, բոլորը խառնվել են իրար, սա ինչ շարժում է, հյուսիսից է, հարավից է, արևելքից է, արևմուտքից է, սա մաքուր հայկական ազգային զրտով, հոգով, էությամբ շարժում է։ Սպասարկում է մեր ազգային ու պետական շահերը, ու գիտեք ինչից է, որ խառնվել են իրար, որովհետև սա միավորել է տարբեր մարդկանց, քաղաքական հոսանքների մեկ նպատակի շուրջ, հայրենիք ունենալու նպատակի շուրջ, պատիվ ունենալու նպատակի շուրջ, և այն տեսիլքով, որ մեր նպատակը բոլորից մեկն է, ունենալ խաղաղ, արժանապատիվ և ճշմարիտ Հայաստան, և մենք ունենալու ենք խաղաղ, արժանապատիվ, ճշմարիտ Հայաստան, միավորելու ենք ներկաները, նախկին, երիտասարդներին, տարեցներին, բոլորին մեկ նպատակի շուրջ, հայրենիք ունենալու շուրջ, պատիվ ունենալու շուրջ։ Սիրելի հայրենակիցներ ջան, մենք մեր տունը կարգի բերելու խնդիր ունենք, երբ որ մեր տունը կարգի բերենք, այդ ժամանակ և խաղաղություն, և արժանապատվություն, և հարևանների հետ համակեցության կարող ենք ունենալ, այլապես մենք դա չենք կարող ունենալ, և այս օրերի ընթացքում մենք դրսևորել ենք բացառիկ համերաշխություն, թե կուսակցությունների միջև, թե քաղաքական տարբեր հոսակների միջև, և ես հպարտ եմ, որ մեր ժողովուրդը բոլորը իրենց կուսակցական դրոշները մի կողմ են դրել և հավաքվել են մեկ գաղափարի շուրջ։ Այսօր մեր առջև խնդիր են դրված, լինել արևմտյան Ադրբեջան, թե Հայաստան, մենք ընտրում ենք Հայաստանը։ Այսօր մեր առջև խնդիր են դրված նվաստացման, անընդհատ զիջումների, կառացած ապրելու, բայց մենք ընտրում ենք արժանապատվությունը, մենք ընտրում ենք արժանապատիվ խաղաղությունը, մենք ընտրում ենք հայեցի լինելը, հայ լինելը, մեր հող ու ջրին տեր լինելը, և մենք հասնելու ենք դրան, և դա վառ ապացույցն է այս
մեր ամբողջ ժողովուրդը կանգնել է եւ եւս մեկ անգամ Տավուշցիների անունից իմ խոնարհումը, շնորհակալությունը իմ ազգին, ամբողջ Տավուշը հպարտ է եւ նաեւ բոլոր այն գյուղերը, որոնք որ մինչեւ այսօր կանգնած Գիրանց, Ոսկեպար, Բաղանիս եւ մնացած գյուղերի բնակիչների անունից իմ խոնարհումն ու շնորհակալությունը ձեզ, ձեր ցավը տանեմ, ապրեք որ դուք կաք, հիմա էլ ձեզ տեսնում են, հպարտանում են ձեզանով, մեկ մեր նպատակներին հասնելու են ձեր ցավը տանեն։ Լավ եղեք, ինտերեք, գնալու միջև վերջ, հաջողության ենք հասնելու, կերտելու են։ Համերաշ, միասնական, իրար սիրելով, իրար հարգելով, իրար նկատմամբ հոգ տանելով, շնորհակալ եմ ձեզնից, լավ մնացեք։